Ժողովուրդ ջան, Աբովյան փողոցում վաճառքի 3 սենյակ Սուրբ Աննա եկեղեցու դիմացի մայթը 72 քառակուսի անկյունային դիրքում չվերանորոգված շատ լավ արժեքով։ Հիմա գնամ նկարեմ, նայեք։ Ժողովուրդ ջան, փոքր կենտրոնի ամենալավ հատվածում վաճառքի 3 սենյակ եմ բերել, Սուրբ Աննա եկեղեցու տեսարանով, պանելային շենքի նախավերջին հարկում է, բայց ասեմ ձեզ, վերելակները փոխված, մուտքերը վերանորոգված, Աբովյան Սայաթ-Նովա խաչմերուկում ենք, Անի հյուրանոցի հետևը։ Կինո Մոսկվա, Օպերա, Հյուսիսային պողոտա, մի րոպե ա, Երիտասարդականի մետրոն է վերևն ա։ Տեսեք, առանձնացված այսենց մեծ հյուրասենյակ և առաջին ննջասենյակ, երկու ննջարան ունենք։ Այստեղ հյուրասենյակից դուրս եք գալի լայն ընդարձակ նախասրահ, որտեղից ունենք մուտք դեպի երկրորդ ննջարանը ավելի մեծ չափի։ Խոհանոցը, որը որ ունի փակ տնտեսական պատշգամբ և սանանգույց լոգասենյակ։ Խալի պարկետ արած, բայց ընդհանուր վերանորոգման կարիք ունի։ Ժողովուրդ, փոքր կենտրոնի ամենալավ հատվածում ենք, անկյունային 72 մետր պանելային ընտիր շենքում, չկրկնվող տեսարան կենտրոնի համար, ազատ, այն կողմից Մոնումենտ ա նայում, այս կողմից եկեղեցի։ 72 մետր, շատ լավ գին, շտապեք, զանգեք, շտապ վաճառք ա։